հարգելի հայրենակիցներ, կոչ եմ անում ձեզ միասին նոյեմբերի 9-ին կիրակի օրը Թալինում մասնակցենք Սուրբ և Անմահ պատարագում, որը կմատուցի Տեր Թադե քահանա Թախմազյանը։ Այդ նպատակով Թբիլիսիից հատուկ գալու եմ Թալին, որ միասին ձեր հետ մասնակցենք արարողությանը և նաև կունենանք հնարավորություն անձամբ ծանոթանալու, շփվելու, ինչը շատ կարևոր մաս է մեր միասնական աշխատանքի և այն բոլոր մարդիկ, ով բազում մեկնաբանություններ են գրում, կապի են դուրս գալի, հնարավորություն ունեք նաև, որ գաք և մենք միասին այդտեղ ոչ միայն մասնակցենք պատարագում, այլ նաև անմիջապես շփվենք։ Բացի դրանից այդտեղ կլինի, ինչպես գիտեք, վարչապետ Փաշինյանը, և կարծում եմ, որ միասին տուրք մատուցել մեր ընկած հերոսներին նոյեմբերի 9-ին շատ կարևոր է։ Ուստի կոչ եմ անում ձեզ բոլորիդ, որ կիրակի օրը դեպի Թալին ժամը 11-ին կսկսվի պատարագը, լինենք այդտեղ և միասին մասնակցենք պատարագում։ Կհանդիպենք։